Նախընտրական այս շրջանում դուք ցուցակում կայք, եթե չեմ սխալվում։ Այո, կամ ձեր ձայները չբավարարեց 50-յակում ընդգրկվելու 55 կամ 56-րդ տեղում էր նախնական ցուցակում։ Իհարկե միջև ընտրությունները իդեալ գործընկերներ օրինակ պարոն Վարդանյանի դեպքում աշխատանքի տեղափոխման հետ կապված ցուցակները հնարավոր է փոփոխել։ Լավ չէիք աշխատել, ի՞նչն էր խնդիրը, որ… Չէ, ես չեմ կարծում, առողջ կարծում մրցակցություն էր։ Ես վերջին շրջանում գիտեք, որ հանրապետությունում շատ քիչ եմ մնում ցավոք սրտի, որպես COP17-ի նախագահ ստիպված եմ նաև այցեր ունենալ տարբեր երկրներ, որպեսզի նիստեր անցկացնեմ, հնարավորություն չէի ունեցել, որպեսզի գործընկերներս ներկայացնեին պատկերացումներ, այսինքն մարզային այցերի, խորհուրդների այցերի, կուսակցության խորհուրդների այցերին շատ քիչ էի մասնակցում, ես կարծում եմ ամենից լավ էր, ամենից նորմալ էր, ամենայն դեպս սա այնպես էր, ինչպես ես սպասում էի։ Եթե շատ է գործողումների գնում ձեր աշխատանքային պարտականություններ, ինչպես է կարողանում պատշաճ իրականացնել։ Համադրելի աշխատանք է, շրջակա միջավայրի նախարարները հիմնականում այն ժամանակ, երբ ունեն հնարավորություն, նախասեն որ COP17-ի աշխատանքները շատ կարևոր, իմ համար նախ մեծ պատիվ էր, որ որոշումը կայացած, որ ես եմ COP17-ի նախագահող եւ ոչ միայն COP17-ի այսօրվա հանձնաժողովի քննարկման ժամանակ նաեւ ներկայացրեցին Նագոյի արձանագրությունները, հաստատումից հետո նաեւ ՄԱԿ-ից կստանանք հաստատում եւ նաեւ կստանձնեմ Նագոյի պրոտոկոլի եւ արձանագրությունների կոմիտեի նախագահությունը քիչ կարևոր աշխատանք չի եւ իհարկե համադրել է շրջակա միջավայրի նախարարի պաշտոնին, որովհետեւ ոլորտները նույնն են, այսինքն ընդհանուր քննարկվող թեմաները շրջակա միջավայրն։ Դուք եւ այստեղ նախարարությունը իր առանձնահատուկ եւ կարևոր դերն ունի։ Ճիշտ է, ձեր նախարարության հետ կապված հարցերը շատ չեն լինում, մենք լրագրողներս հետ քիչ ենք անդրադառնում, բայց օրինակ գուցե դա նաև հարցի ձեր ոլորտին առնչվող է, վերջին շրջանում, երբ որ այսպես ասած ապօրինի գույքի հետ կապված Սևանի ափի այդ անշարժ գույքն են որոշում այսպես քանդել, այդպիսի գործեր են հարուցվում, այստեղ բնապահպանական էլեմենտ կա, այսինքն այդ ափերը հետո ինչ է լինելու, մաքրվելու է։ Ես եթե դեմ չեք շատ հարց ես հարցին պատասխանեմ, տեսեք այսօրվա կառավարության նիստի ժամանակ է քննարկվեց, նախ ասեմ, որ գլխավոր դատախազության մարզպետների աշխատակազմը եւ թիմերի եւ իհարկե շրջակա միջավայրի նախարարության համատեղ աշխատանքի արդյունքում ես նաեւ առիթ եմ ունեցել բազմիցս ձեր գործընկերներին ներկայացնելու ասելիքի ժամանակ տարբեր հարց պատասխանի ժամանակ մենք միայն 2025 թվականին վերադարձրել ենք 13000 հեկտարից ավել հողատարածք, որոնք բնության կամ օրինակ անտառային նշանակության հողատարածքներ են, որից միայն 5330 հեկտարի, եթե չեմ սխալվում, միացվել է Խոսրովի անտառ պետական արգելոցին։ Իսկ Սևանի Ահավազանի շրջակայքում մոտ 79 հեկտար հողատարածք վերադարձվել է շրջակա միջավայրի նախարարությանը, ոչ բարեխիղճ վարձակալների կողմից տարածքներն օգտագործվել էր եւ մենք ստիպված վարձակալության պայմանագրերը խզել են, նույնիսկ որոշների դեպքերում կամ նաեւ դատական ակտեր, իսկ մնացած մաքրման աշխատանքները, որոնք իրականացում են մեր էլի դատախազության գործընկերների հետ համատեղ, դրանք նիշից ցածր շինարական աշխատանքներ են, որոնք որ օրենքով առհասարակ արգելվում են նման բան իրականացնել։ Այսինքն մենք մաքրում ենք, որովհետեւ դա ընդհանուր Սևանի բնական կենսունակությունը ապավելու համար տվյալ նիշից ցածր շինարարություն պետք է չլինի։ Հիմա քանի կառույցի մասին է խոսքը, որ թևերը այսօր կառավարության նիստի ժամանակ հնչեցվեց, այս բանը ձեր գիտակ չունեմ, բայց ընդհանուր տարածքները շուրջ 70 հեկտարի մասին է եղել ամբողջությամբ, բայց առանձին շենք շինությունների մասով 100-ի հասնող եւ ավելի։ Այս բանը աշխատանքները շարունակվում են։ Շնորհակալություն։